Այս տարի հոկտեմբերի 8-ին է հայ-առաքելական Սուրբ Եկեղեցին հիշատակում Թեքրի Վարվարա Պեղագեա Սուրբ Կույսերի տոնը։ Նրանք իրենց կյանքը նվիրաբերել են քրիստոնեական հավատի տարածմանը։ Արագածոտնի մարզում Արայի լեռան ստորոտին է Սուրբ Վարվարայի ճգնարանը, հայտնի ու սիրված ուխտավայր Ծաղկևանքը։ Արագածոտնի թեմի առաջնորդ Տեր Մկրտիչ եպիսկոպոս Պրոշյանի օրհնությամբ Ծաղկևանք է բերվել Սուրբ Վարվարա Կույսի մասունքը։ Հենց Քարայրում պատարակ մատուցվեց։ Պատարակիչ քահանայի ձեռքին Սուրբ Վարվարայի մասունքակիր խաչն է։ Մենք էլ այսօր առանձնանալով դարձյալ մի ամայի վայր, որտեղ որ չարից հեռու է, մեղքից հեռու է և ավելի մոտ ենք սրբության, ավելի մոտ ենք մաքրության, ավելի մոտ ենք Աստծուն, փորձում ենք այս ամբողջ զգացողությունը ունենալ, թե ժամանակին ինչպիսի զգացողությամբ էր Վարվարան այստեղ աղոթում և թույլ տվեք համոզված լինելով ասել, որ բոլոր այն ուխտավորները, որ այսօր այցելեցին այս վայրը, վստահաբար ավելի խաղաղված, ավելի մաքրագործված և սրբված են այստեղից վերադառնալու իրենց տները և այն սրբությունը, որ իրենք ունեն իրենց մեջ, նաև երևալու է իրենց և իրենց հարազատների շփումների մեջ։ Սրբավայր հնարավոր է հասնել Քարքարոտ ճանապարով։ Ճանապարի դժվարությունները խոչընդոտ չեն ուխտավորների համար։ Նախկինում այն առավել դժվարանցանելի է եղել։ Մարդիկ գալիս են սրբի բարեխոսությունը խնդրելու, աղոթելու, ապաշխարելու, պատարակի մասնակցելու, ուխտը նորոգելու, շնորհակալ լինելու։ Շատերն են վկայում հրաշագործությունների, բժշկությունների մասին։ Այս վանքի զորությունը իմ և իմ ընտանիքի վրա ամեն անգամ հաճախակի այցելելու արդյունքում զգացել եմ, ամեն անգամ ինչ նպատակով եկել եմ, ի կատար է ածվել և սպասել չի թողել, որպեսզի սպասենք, շատ արագ, թե բժշկական առումով, թե երազանքների առումով միշտ կատարվել է, շնորհակալ եմ շատ այս վանքին ու առհասարակ Աստծուն այն ամենի համար, ինչ ունեմ։ Ծաղկևանքը մեզանից շատ քիչ է հեռու ֆիզիկապես և հաճախ ենք լինում և առանձին ուխտավորաբար և նաև ընտանիքով լինում ենք և մեր աղոթքն ենք բարձրացնում և մեզ համար մեծ հոգևոր նշանակություն ունի։ Ծաղկևանք գալիս եմ երկար տարիներ, ամեն համարյա թե ամեն տարի, դեռես շինությունը չկար, ոտքով մինչև այստեղ գալիս էինք։ Ավանդությունը պատմում է, որ Կույս Վարվարան քրիստոնեություն ընդունելու համար ենթարկվել է հոր հալածանքներին և ապաստան գտել այս Քարայրում։ Հայրը գտել ու սպանել է դստերը։ Երիտասարդ աղջիկը մահկանացուն կնքելուց առաջ խնդրել է Աստծուն, որ իր նահատակության վայրում բուժիչ ջուր բխեցնի։ Քարայրի ներսում մինչև հիմա ջուր է կաթում, շատերն են վկայում այդ ջրի բուժիչ հատկության մասին։ Սուրբ Վարվարայի Քարայրում պատարակ մատուցվում է նաև համբարձման տոնի օրը։ Այդ օրը Ծաղկևանքի ուխտի օրն է։ Աննա Թամբրազյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։